Ողջույն սիրելի բարեկամ, Մայիս Մայք Կարիբյանն է, այսօրվա հաղորդումը, որ պատրաստել եմ ձեզ համար, լինելու է սպորտային, դե գնացինք։ Վազելուց հետո ես այսօր նաև պետք է խաղամ թենիս և զրուցենք այսօրվա թեմայի մասին։ Այսպիսով սիրելի բարեկամներ, այսօր որոշել եմ խոսալ character-ի մասին, անգլերեն, մեր բնավորության մասին, որտև ես հավատում եմ անձամբ, որ բնավորությունը շատ կարևոր է կյանքում հաջողվելու համար, կլինի դա մեր գործի մեջ, մեր շրջապատի մեջ, այսօր դրա մասին եմ ուզում զրուցել ձեզ հետ, և միևնույն ժամանակ քաջալեր եմ նրանց, ովքեր սիրում են սպորտով զբաղվել, մանավանդ թենիս խաղալ, կարող եք կապնվել ինձ հետ, միգուցե կկարողանան գրուպ հավաքել և իրար հետ խաղալ խաղը և ծանոթանալ միմյանց։ Տեսնենք ես մեկը ոնց է գնում։ Մի բան, որ սովորել եմ բնավորության մասին, գիտես շատ մարդիկ, ես հիշում եմ տարիներ առաջ, երբ որ դեռ Հայաստանում էի բնակվում, երբ որ դպրոց էի գնում, միշտ ուսուցիչները, թե ընդհանրապես ծնողները, շրջապատը, բոլորը միշտ խոսում են, որ հաջողվելու համար պիտի լավ կրթություն ստանաս, որին ես կողմ եմ, դեմ չեմ, բայց միևնույն ժամանակ շատ քչերն էին խոսում, որ ինչքան կարևոր է աշխատես քո մտածելակերպի ու բնավորության վրա։ Որտեվ իրականության մեջ ես հանդիպել եմ շատ մարդկանց, ովքեր ունեն շատ լավ կրթություն, տարբեր տեսակի դիպլոմաներ, որ իրենց կյանքի մեջ ձեռք են բերել, բայց երբ որ նայում ես իրենց կյանքը, իրենք շատ քիչ հաջողությունների են հասել հենց այդ իրենց բնավորության պատճառով։ Նրանք չեն կարողացել սովորել և կրթեն իրենց, թե ինչքան կարևոր է բնավորությունը, communication-ը, չէ, մարդկանց հետ շփվելը, մարդկանց հետ աշխատելը, կարգապահ լինելը, responsible լինելը, դրանք մեր բնավորության գծերն են, որ շատ անգամ մենք այդպիսի բաներ դպրոցում չենք սովորում։ Եվ ես քաջալեր եմ այսօրվա վիդեոն շատ կարճ եմ պահելու, որ շատ կարևոր է ոչ թե ինքներս մեզ, նաև եթե դու ծնող ես, սովորացնես քո երեխաներին, ես ունեմ 3 հատ երեխա, և շատ հաճախարկի ես իրենց հետ զրուցում եմ, թե ինչքան կարևոր է քո բնավորությունը ճիշտ պահես,
ճիշտ բնագծեր ունենաս դեռ վաղ տարիքից։ Ես ամեն առավոտ, երբ որ երեխաները դասի են գնում, մանավանդ իմ երկու աղջիկեքին, երբ որ դասի եմ տանում, միշտ առավոտները ասում եմ, երբ որ արթնանում ես, ինչ պիտի անես, եւ իրանք արդեն գիտեն, ասում եմ, պիտի Աստծուն աղոթենք, շնորհակալություն հայտնենք այսօրվա համար, ասում եմ, ուրիշ ինչ պիտի անես, ասում եմ, պետք է ծնողներին լսել, մամային, պապային, եւ ասում եմ, ուրիշ, էլ ինչ պիտի անես, քո խոսքը, ասում եմ, պիտի պահես, ասում եմ, պետք է միշտ ունենալ ինչ-որ դեմք, ասում եմ, երեխաներս, ասում եմ, պետք է միշտ ժպիտ ունենաս, պետք է, երբ որ մեկը քեզ մի լավ բան է տալիս կամ մի լավ բան է անում, ինչ պիտի անես, միանգամից երկուսով ասում են, պետք է ասես thank you, շնորհակալություն պիտի հայտնես։ Դրանք բնավորության գծեր են, որ ես իրենց հետ աշխատում եմ այս վաղ տարիքից եւ փորձում եմ կերտեմ դա իրենց մեջ, բացի այն, իրենց դպրոցի կարևորությունը։ Հիշում եմ հարցերից մեկը նաեւ ասում եմ, երբ որ սխալ ես անում, ինչ պիտի ասես, միանգամից երկուսով ասում են, պիտի ասես sorry, այսինքն կներես։ Ինչ եմ այս թեման որոշել այսօր խոսալ, որովհետև շփվելով շատ մարդկանց հետ, ես տեսնում եմ, որ մարդիկ իրոք բառից բուն իմաստով չեն կարողանում հասնել հաջողությունների, որովհետև իրենց բնավորության մեջ կա այն կոմերը, որ իրանք չեն կարողանում համակերպվել մարդկանց հետ, միշտ փորձում են իրենցը առաջ տանել, միշտ փորձում են իրենց ասածը բրդեն առաջ, եւ բոլորս պետք է հասկանանք, որ երբ որ դու աշխատում ես մարդկանց հետ, հայկական այսպիսի ասացված կա, պետք է գտնես ոսկե միջինը եւ փորձես բոլորի հետ կարողանաս աշխատել։ Շնորհակենք խաղը։ Սիրելի բարեկամներ, հիմա առավոտը երևի 7-10 կամ 20 AM է, նրանք, ովքեր ինձ հետևում են, դուք գիտեք, որ ես շատ վաղ առավոտյան եմ արթնանում, 6-ին, եւ դա շատ կարևոր եմ համարում։ Այսօրվա թեման, հիշեցնեմ, խոսում ենք բնավորության մասին։ Երկրորդ կարևոր բանը, որ անպայման ուզում եմ նշել եւ շեշտել մեր բնավորության մեջ, որ պետք է ուշադրություն դարձնենք, դա մեր character-ը, բնավորության alpha character, անգլերեն ասում է, կամ numbers character. Alpha, այսինքն այբուբենի բնավորության կամ թվային բնավորության։ Ինչի այս օրինակն եմ տալի, որտեվ համար 1-ը ամենտեղ 1 է, համար 5-ը ամենտեղ 5 է, եւ նույնը պետք է լինի մեր բնավորություն, այսինքն երբ որ մենք օրվա ընթացքում, շաբաթվա մեջ, ամսվա մեջ մարդկանց հետ շփվելուց մեր բնավորությունը իրոք ստաբիլ է, այսինքն կայուն է, թե ամեն անգամ փոխվում է, երբ որ փոխվում է իրավիճակներ մեր կյանքի մեջ կամ օրվա ընթացքում մի բան այնպես չի գնում, արդյոք մեր բնավորությունը փոխվում է դրանից, արդյոք մեր բնավորությունը ինչ որ ասում ենք, դա պահում ենք, որտեղ ես համոզված եմ, որ շատ նաև կարևոր է, երբ որ քո բնավորության մեջ կերտում ես այդ alpha կամ numbers character բնավորությունը, ինչի ոտև մարդիկ ուշադիր են լինում քո խոսքերին, երբ որ դու մի բան ես ասում եւ չես կատարում, քո խոսքը չես պահում, դա նաեւ բնավորություն է, եւ այդպիսի մարդիկ, ովքեր իրենց բնավորության մեջ, իրենց character-ի մեջ ինչ որ ասում են, չեն հետևում կամ չեն պահպանում, շատ հաճախակի եւ շատ արագությամբ կորցում են ուրիշների վստահությունը։ Դա համար շատ կարեւոր է հասկանալ, որ մեր բնավորության մեջ պետք է հաշվի առնել այդ կայուն կետը, որ ինչ որ ասում ենք, անպայման անենք։ Այս մեկը լավ չէ։ Այսօրվա վիդեոն, ինչպես նշեցի, ուզում եմ շատ կարճ պահել, բայց ամփոփելով թեման, բնավորություն թեման, դա մի բան է, որ որպես վերջնաբան կասեմ, մեր բնավորությունը անպայման պետք է հասկանանք, որ դա կյանքի, ամբողջ մեր կյանքի ընթացքում կատարվող մի process է, այսինքն մեր բնավորության վրա մենք պետք է ամեն օր աշխատենք, ամեն օր կատարելագործենք, ամեն օր սովորենք, որպեսզի մեր բնավորությունը, մեր character-ը օրից օր լավանա եւ
մեր բնավորության գծերը եթե լավանա, իրոք մեր կյանքում ավելի մեծ ձերբերումներ կունենանք, թե գործնականի մեջ, թե անձնականի մեջ, եւ ընդհանուր առմամբ մարդիկ կսկսեն մեզ ավելի հետևել, ավելի վստահել, եւ լավ բնավորության, լավ character ունեցող անձնավորությունները միշտ լավ օրինակ են լինում իրենց շրջապատում։ Տեսնենք էս մեկը։ Ոչ չէ։ Դե, սիրելիներս, ես կշանակեմ այսօրվա իմ խաղը, նրանք ովքեր ինձ հետևում են շնորհակալություն, նրանք ովքեր առաջի անգամ են տեսել այսօրվա վիդեոն, հետևեք ինձ բոլոր social ցանցերում @mysmycaribbean, նաև YouTube-ում, եթե կարող եք subscribe արեք իմ չանալը, որտեվ ամեն անգամ ես վիդեո որ տեղադրեմ, դուք կլինեք առաջիններից մեկը, որ կտեսնեք այդ վիդեոները։ Շնորհակալություն, կհանդիպենք մյուս անգամ։ Մաղթում եմ ձեզ լավ օր, Աստված ձեր հետ, ստեսցիոն։